Բարև ժողջյան Ձեր հետ ինչպես միշտ ես եմ Արման ու այսօր մեր մոտ գլᱹնի հերթական unboxing-ը որտեղ որ մենք կբացենք խաղային հերրախոս որով կարելիա շատ հավեսով ու комфорտնի <N -ing> խաղալ PUBG Mobile, որովհետև վերջերս շատ-շատ շատ են լինում հարցերը, թե ինչ հերոխս արժի գնել, որ PUBG Mobile-ի խաղամ կամ ընդհանրապես ինչ հերոխս արժի գնել, որ Mobile-ը խաղերը կոմֆորտնի խաղանք, ու MT Chat-ը համատեղ որոշեցին կազմակերպել Es Hero-սի unboxing-ը ու մի թեթև обзор անենք խաղային, հա, տեսնենք թե ինչա իրանից ներկայացնում, այնպես որ ժողջյան, անպայման լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, եթե առաջին անգամ եք ալեկում կոմենտներում գրեք թե ինչ հերոխս եք դուք օգտագործում ու ինչ խաղերը կսիրում խաղալ հերո Այերևի թե արդեն սկսենք մեր unboxing-ը։ Poco X3 NFC։ Իմ մոտ ուրեմն 128 GB-անոց տարբերակնա 6 GB RAM-ով կա 6 64-ը ու 628-ը իմ մոտ 128-նա, նույնիքան շատ այնքան լավ գինը բնականաբար մի քիչ ավելի բարձրալինելու 64 GB-ի հետ համապատած, բայց տեղը հաստատ երիկ կան ինձ թվում ա խաղեր խաղալու համար ու գողքից նկարներ, վիդեոներ պահելու համար։ Լավ, bắtենք Մհմ, բովականին հավեսով top դերինս եսի մեջ շատ լավ գույնային համադրություն, հա։ Ինֆոն ենք ցեղ, ահա։ Էս երևի մի կոմ դնենք, հեսա ընթացքում կբացենք ու մեր հերա խոսը։ Так, ահա, կարանքանին հերա խոսը։ Երևի թե կարանք։ Մեր հերա խոսը, ճիշտ է, ես ثارս եմ բահել։ Հեսա դիզայնը ձեզ կփորձեմ ցույց տալ ու իրਆਂ միանգամից բնութագրերն են մες ցույց տալի հենց սկզբից պրոցեսորը Snapdragon 732G ինտերնետում նայեցի ինչ որ 720-ի ավելի թարմացված տարբերակնա որով դուք խաղերը կարաք շատ հավեսով խաղակ 120 հերցանոց էկրան ժողան դա էս հերախոսի ամենաթույն վիշկեկից մեքնա չնայած ոչ բոլոր խաղերը ունեն 120 fps-ի աջերժկա հա օրինակ հենց նույն PUBG Mobile-ը ինչ կան գիտեմ 60 fps-ից ավել չի տալիս բայց կան խաղեր որոնք որ կարողանա 120 հերցով խաղալ հիմնականում գոնեկքը եթե ըը չեմ սխալվում, α լավ, չէ եկեք առուն չասեմ կոնկրետ, որ հետո չասեք սխալ ասեցիք։ 64 մեգապիքսելանոց կամերա ու 20 մեգապիքսելանոց դիմացի կամերա, որոնք որ շատ թույն նկարում են ու 배տարեան 5160 միլիամպեր, որը ոչ բավականին երկար կհերիք ասնի, եթե հերը խոսը օգտագործեք 60 հերց էկրանով, 120-ի դեպքում մի քիչ բնականաբար ավելի շուտ կնստի զարատկեն, բայց 60 հերցի դեպքում ընդհանրապես զարատկի քննդիր չի աչանա ուր այն ծվում է կամ մի քանի օրը 1 դաժը հնարավորա զարիատկի գարիկ լինի լավ դնենք հերրախոսը մի կողմ տենանք ինչ ունենք մենք կոմպլեկտում так բացում ենք ստեղ principi ստեղ առանձնապես բան չկա իր լարը type-ով բնականաբար ու adapter-ը որը որ շատ մեծա քանի որ իր ակումիլատորը 5160 mA է դա ամեն ինչը լիցքավորելու համար 3 ամպերանոց զարիաճնիկ այս ինչ մեծ չգիտեմ գետա vasta թե պարամետրը թե չեմ չի չկա։ Մի խոսքով ասենց մեծ adapter որը որ հաստատ շուտ կլցնի։ Ուm եկել էս դեղին դուփը հա որը որ մենք մի կոմ դրեցինք ամենասկզբից Xiaomi-ն իր անվանդույտների համաձայն չոկոլադնում կոմպլեկտի մեջ որը որ շատ թույն քիշկայի դեպ շող ջան որովհետեւ հերրախոսը երբ որ հենց առաջին անգամ առնում ես պետք է ինչ որ չոկոլ լինի որ դնես մեջը գոնե դեմի մի քանի օր այնքան որ այդ չոկոլով օգտագործվի հերրախոսը որ հետո արդեն նորմալ չոկոլ պատվիրվի կամ առդվի так շտո Xiaomi լավ է էլ առումով մտածում եմ որ հերը խոսա այնս սկզբից չխազվի կամ իչոր բան չլինի։ Լավ, հիմա խոսքով unboxing-ը ոնցորթե վերջացրեցինք, հիմա անցնենք երևի թե խաղային տեստերին, խաղալու ենք երկու խաղ ու ծույց եմ տալու թե ոնց է նկարում կամերան, այնց որ գնացինք, ժողջան, խաղալու PUBG Mobile-ը կա, Call of Duty Mobile-ը տեսնենք թե ինչ կստացվի։ Սկսենք Call of Duty Mobile խաղից, ոնց տեսնում եք, մեծ էկրանի էք վրա բավականին կոմֆորտնի է խաղացվում ու ընդհանրապես ոչ մի լագ չի նկատվում խաղի մեջ, գույները շատ վառ են, շատ հավեսով է այդ ամեն ինչը դե եเดում ճիշտ է կամերա մի քիչ դժվար է այդ ամեն ինչը ձեզ փոխանցել բայց ամենայն դեպքում ընդհանուր գեյմփլեյն նայելով կարելի է պատկերացում կազմել թե ինչ ձևով է խաղացվում համեմատության համար ասեմ որ ես աս խաղ, խաղում եմ iPhone 11-ով ու ասեմ որ նույն ծեվի անհարմարա ոնց որն iPhone-ով չնայած iPhone-ով մի քիչ ճաշան հարմար է enormes որ էկրանը իրա փոքր է ու մի քիչ դժվար է կնոպկեքին ճիշտ տեղերը կպնել բայց پوկոյով այդ անհարմարությունը չկա իսկ լագերի առումով տեն դերթ այստեղ ոչ մի տարբերություն չկա երկու տեղն է խաղը բավականին պլավդի ու հավեսով խաղացվում ահա task to pokoy-ով խաղալը կարելի ասել շատ հարմար է նշեմ նաե որ call of duty mobile-ը խաղում ենք բարձրի գրաֆիկայով ու ամենաբարձր հաճաթակադրով այսինքն ամենաբարձր fps ու եթե չեմ սխալվում այս խաղը ունի 120 fps-ի աջակցող այսինքն 120 հերցով էկրանըստեղ արդեն իրան զգացնելա տալի ու զգացվում է էկրանի լավդնությունը Հաճույքը մեր մոտ PUBG Mobile-ն է, այստեղ արդեն 60 FPS-ից ավել ցավոկ սրտի ստանալ չի հաջողվում ու խաղում ենք բարձրի գրաֆիկայով ու ինչքան հնարավորա շատ FPS-ով, այսինքն 60 FPS: Այդ մաքսիմումը, այս խաղում նույնպես շողջան ոչ մի տիպի լագեր չի նկատվում, խաղացվում է բավականին լավ ու այստեղ շողջան, ես ակտիվացրել եմ ու ոչ թե ակտիվացրել եմ, այլ Game Turbo ռեժիմի օգտնությամբ նկարում եմ էկրանը, այսինքն համ ենք, խաղում ենք, համ էկրանը նկարվում ու դաժը այդ դեպքում ոչ մի լագ, ոչ մի խանգարող բան չկա, այնենց որ կարək հանգիստ համնկարեք ձեր խաղը, համ խաղակ ու հետո եք իսվեք ձեր ինքերների հետ, կամ էլ գցեք YouTube, մտիջան։ Դա կշտո այդ արմովը բավականին հարմար ու կոմֆորտտի խաղացվում է։ Ու գեյմ турբոյով հենց մի անգամից երևում է թե ինչքանա ձեր պրոցեսորը нагруզկի տակ ընկնում, ձեր գրաֆիկական քարտը ինչքանա нагруզկի տակ ընկնում ու կարək մի անգամից դաժը ստեղ սքրինշոթել անենք, դա կշտո շատ թույն բանա։ Ու մեկ էլ մի քիչ բնութագրերից եկեք խոսանք, սկսենք երևի թե էկրանից, էկրանի չափսը 6.67 դյույմ, բազրեշենիա 2400x1080-ի վրա 60 Hz կամ 120 Hz, դա էլ արդեն դուք եք որոշում, եթե ուզում եք սուպեր պլավնյություն, դնում եք 120 Hz, եթե ուզում եք ոչ այդքան սուպեր պլավնյություն, բայց ելի բավականին պիատ դի պլավնյություն, դնում եք 60 Hz ու այդ դեպքում զարիթքեն ավելի երկարապաանում, դա էլ արդեն որոշում եք դուք։ Հերը խոսունի երկու քարտի հնարավորություն կարող դն Ադ կարդ կամ երկու հատ քարտ, հետո այթեն, elite-ը դուք եք որոշում, եթե ձեզ ավելի շատ հիշողություննա պետք, նկարներ կամ ինչ-որ վիդեոներ մեծ պահելու համար, ճիպով կարագ մեծացնեք հերրախոսի հիշողությունը։ 6 GB RAM, 128 GB հիշողություն, 6 GB RAM-ը շատ-շատ շատ մեծ հնարավորություններ է տալի խաղերում, լավ գրաֆիկա ու չկտրտող խաղ ստանալու համար։ Ա ու մեկ էլ ժողջան կամերաները, հիմնական կամերան 64 մեգապիքսել, իսկ դե իմ մատի կամերան 20 մեգապիքսել։ Կարակ նաև վիդեոներ նկարեք full HD 30 ու 60 fps, մեկ էլ կարակ նկարեք 4K 30 fps, նա'ց 4K այդքան -կա, էլ խոր չէի տան կարել, որովհետև դաժ আইֆոնով 4K-ն կարելը մի քիչ այդքան բան չի, հա։ Մի քանի րոպե վիդեո կարող արշատ մեծ տեղ գրավի ու հեռախոսը շատ շուտ տաքանա, такшто full HD 60 fps-ը, նու 100 son fps-ի աջակցել ունին, desktop full hd 120 fps է։ Կարակ նկարեք, բայց ես հիմնականում full hd 60 fps-ը եմ նկարում, desktop-ը էի ամենահարմար ֆորմատնա։ Heraxos-ի ակումուլյատորը 5160 mAh, իսկ ընդհանուր Heraxos-ի քաշը ընդամենը 215 գրամ։ Ու վերջում ժողջան մի քանի խոսք հերախոսի մասին։ Ես անձամբ օգտագործում եմ iPhone 11, բայց iPhone-ը ես օգտագործում եմ ոչ թե խաղեր խաղալու, այլ գործի աշխատանքի համար։ Իսկ եթե ես օգտագործեי նույնիսկ եթե պետք լինել հենց կոնկրետ խաղ խաղալու հերախոս կամ ընդհանրապես առօրյաի օգտագործելու հերախոս խաղեր խաղալնել հետը միասին, ես միանշանակ կընտրեի ես հերախոսը, որովհետև ինքը իր գնի հետ համապատած շատ թույն համադրություն ո՞հ, ասենց ասած, իր արժեքը 167.900 դրամ ինքը համար այդս ինքը իր կատեգորիայով կարա համematվի 300.000 400.000 առողջության փերախոսների հետ ու Android օպերացիոն համակարգով աշխատող ինչը որ իրան շատ մեծ առաջвелоություն է տալիս։ Խաղերի մեջ, ժողովուրդ, ընդհանրապես ոչ մի տիպի լագեր չեն նկատվում։ Մի քանի եմ եմ արկել, եմ դիլնի, խաղ, խաղ եմ ես փորձարկել, իհարկե ոչ այդքան դրեբով դի լինի, բայց իրանով խաղ խաղալը, որ բեսամբ հավես էր հետո վիդեոներ էին ի նկարում նորներ եկավ գողքիս տեսավ ասաց էկրանը այսինչ վորակովա ու հենց մտածեց ամենասկզբից որ արժեքը 300 կամ 400 հազար է։ ես հեռախոսի բայց հետո ասացի որ 160 7900 դրամա հեռախոսի արժեքը զարմացավ որովհետև թուն էկրան ժողջան այդ էգնի հետ համաձաց։ Ինչ վերաբերվում է կամերաներին ժողջան հեռախոսը ունի 4 հատ կամերա, մեկը իր հիմնական 64 մեգապիքսելանոց կամերանա, մեկը 2 անգամ մոտիկացրած մյուսը շirokin-ն շրակով գունն այսինքն այն զկան աչքիպես որ նկարումա ու մյուսը եթե չեմ sıխալվում մակրոնա չնեց կարող ե sıխալվում եթե ինչ որ բան դիտო ասեմ ժողովուրդ ջան անպայման գրեք կոմենտերում ճիշտը ու ինքը նկարումա ժողովուրդ բավականին թույն вориկի ու առորյա օկտագորցելու չգիտեմ ինչ որ դրսում ֆոտոներ անելուց կամ ինչ որ չգիտեմ նկարներ կարելուց պետքական preview-ի նկար սարքելու համար ինքը շատ լավ է նկարում ու ոչ մի անհարմարություն այդ առումով է դուք չեք ունենա սերրախոսը օկտագործելուց ու ինք շատ դուր եկավ ժողջան իրա այդ gaming ռեժիմը որտեղ որ չգիտեմ ցույց է տալի խաղի fps-ը, ցույց է տալի քանի տոկոսով է պրոցեսը ծանրաբեռնված ու ամենակարևորը որ կարողանում են հենց միанկամից հեռախոսի էկրանը նկարել, դա շատ կարևոր ֆունկցիան ում անվտիմ համար, ինձ թվում է ցեր համար այլ ովքեր որ վիդեոներ են ցինում, թեկուզ ինչ որ հետագիր դրվակներ են ցինում նկարել, ու շատ պետք է գա հաստատ այդ ֆունկցիան էլի, թեկուզ ད་ժա ինչ որ ընկերների հետ կիսվելու համար այդ խաղային դրվակներով ու ամենակարևոր բիշկեն ժողջան 120 հերցանոց էկրանը որը որ հիմնականում զգացվում է ժողջան մենյում ու շատ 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 կոմֆորտնիա օգտագործել է essayaxos-ը։ Երևի թե էսկանով կվերջացնենք, ժողջյան, ինձ շատ դուր եկավ, կարագ գրեք կոմենտերում թե դուք ինչ եք են մտածում essayaxos-ի մասին։ Եթե օգտագործողներ կան, շատ լավ կլինի, որ դուք էլ ձեր կարծիքը անպայման գրեք կոմենտերում, ու վերջում 1 անգամ եւս հիշաստեմ, ժողջյան, որ essayaxos-ը մեզա տրամադրել Mtech խանութը, essayaxos-ի սիլկեն կդնեմ ապ description-այում, կարագ մտնեք կայքում նայեք, կամ էլ կարագ գնաք հենց խանութ մի անգամից նայել, հասցնու essayaxos-ի ամ մπομπե մնացեք նայեք ու գնենք որովհետև շատ թույն հերը խոսա մանաֆանդ գեյմերների համար ովքեс իրման խաղեր խաղալ։ Դե ինչ, այսքանով կվերջացնենք շատ շնորհակալ եմ ձեզ դիտման համար, չմոռանաք լայքել վիդեոն ու բաժանորդագրվել ալիքին, իսկ ձեր հետ ինչպես միշտ ես է արմանը կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Հաջողություն։